Լևոն Զուրաբյան, երրորդ խոսափող։ Հոկտեմբերի 22-ին ես հարց էի բարձրացրել, որ մեր արժութային ռեզերվը Հայաստանի Հանրապետության համախառն միջազգային պահուստներն այս տարվա հունվարից 2 միլիարդ 113 միլիոնից կտրուկ նվազել էին և հոկտեմբերի 1-ի դրությամբ դարձել էին 1 միլիարդ 663 միլիոն դոլար։ Այդ ցուցանիշը 550 միլիոն դոլարով ցածր է վտանգավոր շեմ հանդիսացող 6 ամսվա ներմուծման ծավալից։ Այն ժամանակ դուք որևէ պատասխան չտվեցիք իմ բարձրացրած հարցին։ Մինչ այժմ ձեզանից որևէ պատասխան չեմ ստացել։ Պատասխանը եկավ բոլորովին այլ տեղից, իմ հարցադրումից ընդամենը 1 ամիս հետո, նոյեմբերի 23-ին դրամը կտրուկ ընկավ, իսկ դեկտեմբերի 2-ից սկսած մենք գործ ունենք արդեն անվերահսկելի փլուզման հետ։ Փաստորեն, ռեզերվի վտանգավոր շեմից իջնելու մասին իմ հարցը շատ տեղին էր։ Անպատասխան թողելն ու անտեսելը ցույց տվեց, որ մենք գործ ունենք ոչ կոմպետենտ մի կառավարության հետ, որը չի տիրապետում իրավիճակին, չունի կանխատեսման տարրական ունակություն, ինչը դրսևորվեց նաև այն բանով, որ դուք ձեր ներկայացված բյուջեում դոլարը հաշվարկել եք 411 դրամով։ Բազմիցս ասել ենք, որ դրամի արհեստական արժևորման այն քաղաքականությունը, որ իշխանությունները տանում են տարիներ շարունակ և ձեր կառավարությունն էլ շարունակում է, այն ոչ միայն խեղդում է արտահանումն ու մրցակցությունը, ոչ միայն զրկում է Հայաստանին համաշխարհային տնտեսությունում մրցունակ լինելուց, այլ նաև բերում է մեր ռեզերվների վտանգավոր մսխման։ Մեր կանխատեսումները ճիշտ դուրս եկան։ Հարցս հետևյալն է. Ինչու չէր կարելի որդեգրել այնպիսի դրամավարկային քաղաքականություն, որը թույլ կտար դրամը պլանավորված, սահուն և վերահսկելի կերպով գծային օրինաչափությամբ արժե զրկել, կուտակելով համախառն միջազգային պահուստները, մյուս կողմից խթանելով արտահանումը և կանխատեսելի բիզնես միջավայրը։ Եվ պետք չէ հղում տալ, թե դա կառաջացներ անվերահսկելի գնաճ։ Նախ, եթե դրամի արժե զրկումը լիներ կանխատեսելի և սահուն, դա էականորեն կզսպեր գնաճը։ Եվ երկրորդ, գնաճը զսպելու լավագույն ձևը դա Հայաստանի տնտեսության ապամենաշնորհացումն է, իսկ համաշխարհային բանկի տվյալներով ԱՊՀ երկրների մեջ Հայաստանը մենաշնորհային տնտեսության ռեկորդսմենն է։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ, միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարար Վաչե Գաբրելյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Ուզում եմ նշել մի քանի փաստեր, պարոն Զուրաբյան։ Առաջինը, 6 ամսվա ծածկույթը խիստ հետաքրքիր ցուցանիշ է և ինձ համար խիստ հետաքրքիր կլինի, թե ովքեր են օգտագործում։ Որպես կանոն, նորմը 3 ամսվա է և 3 ամսվա ցուցանիշը Հայաստանի Հանրապետությունում ես չեմ հիշում, որ խախտված լինի։ Եվ դրան հետևում են ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում և ոչ միայն մեր գործընկերները միջազգային կառույցներում, այլ դրան նաև որդեգրում են շատ այլ երկրներ։ Կան պարտքի բազմաթիվ այլ ցուցանիշներ, որոնք վերաբերում են, ասենք, սպասարկման բեռին, թե պարտքի բեռը ինչքան է և այլն, սակայն ձեր նշած ցուցանիշը ես դժվարանում եմ մտաբերել որևէ տեղ։ Երկրորդը, իհարկե, շատ հետաքրքիր է համադրել մի ցուցանիշ, ակնհայտորեն իմանալով, որ այդ ցուցանիշը էապես փոփոխված է կոնկրետ գործարքով։ Դուք վերցրել եք էապես նվազումը այն պահին, երբ որ գիտեք, որ մենք տեղաբաշխել ենք եվրոպարտատոմսեր այդ թվականին, դրանից հետո այդ եվրոպարտատոմսերի ստացման արդյունքներով մարվել է ռուսական պարտքը և դրանով լավացվել է Հայաստանի Հանրապետության պարտքային իրավիճակը, և միևնույն ժամանակ այն պահին, երբ որ արդեն եվրոպարտատոմսերը տեղաբաշխված էին, մուտքերը կան, սակայն դեռևս պարտքի մարումը տեղի չէր ունեցել, բայց նախատեսված էր և դա եղել է եվրոպարտատոմսերի տեղաբաշխման ակնհայտ ուրեմն պայմաններից մեկը, որը նաև եվրոպարտատոմսերի տեղաբաշխման ժամանակ տեղեկացվել է շուկայի բոլոր մասնակիցներին, Հայաստանում, դրսում, մեր գործընկերներին, դրանից հետո դրա նվազումը, որը եղել է պարտքի
ըստեյության համարում դուք ներկայացնում եք որպես ռեզերվների կատաստրոֆիկ կորուստ։ Արդյոք ռեզերվների կատաստրոֆիկ կորուստ է, եթե մենք պարտքի ժամանակին շուտ վերադարձնում ենք եւ դա տեղափոխում ենք այլ ոլորտ եւ մենք դա ունենում ենք դրա փոխարեն շատ ավելի լավ պարտք։ Այսպիսով, երբ որ համադրում ենք ցուցանիշներ, որոնք ակնհայտորեն ունեն միտում իրենց մեջ, եւ դա ներկայացնում ենք որպես օբյեկտիվ իրականություն, չեմ կարծում, որ դա լավագույն ռազմավարությունն է դրամավարկային քաղաքականության կամ պետական ֆինանսական քաղաքականության մասին հստակորեն դատողություններ անելով։ Ինչ վերաբերում է կանխատեսումներին, ապա կանխատեսումների տեսակետից 10 տարից ավել է մեր փորձը, երբ որ Հայաստանի Հանրապետության, ուրեմն, պետական բյուջեի նախագծում ոչ թե դրվում է կանխատեսում, այլ դրվում է տվյալ տարում, ուրեմն, բյուջեն ազգային ժողով ներկայացնելու օրը գործող փոխարժեքը, որը ունի հաշվարկային բնույթ։ Եվ այդ հաշվարկային բնույթից ելնելով մենք գնահատում ենք պետության ծախսերն ու եկամուտները եւ այդ հաշվարկային, ուրեմն, փոխարժեքով շնորհակալություն։ Հարձականքի համար Լևոն Զուրաբյան։ Ուրեմն ես ձեզ կարող եմ ուղարկել Ռուսաստանի Դաշնության նախկին ֆինանսների նախարար Կուդրինի դիտարկումները այս կապակցությամբ, որտեղ հենց գրված է 6 ամսվա ծավալի մասին, եթե հետարքիր կլինի ձեզ, ձեզ տեղյակ կպայան դրա մասին։ Սա մեկ։ Երկրորդը, դուք ասում եք, որ բարելավել եք իրավիճակը պարտքի հետ կապված, սա գիտեք ինչ է ստացվում, որ ունքը դզելով դուք հանում եք աչքը, որտեղ այդ մի բան արել եք, բայց բերել եք պահուստերի այնպիսի միջեցմանը, որը ստեղծել է հիմա վտանգավոր վիճակ։ Նոյեմբերին դուք 90 միլիոն դոլար եք ծախսել միայն նրա համար, որ կարողանաք կայունացնեք դրամը։ Եվ ես հիմա ուզում եմ հասկանալ, ավելի ճիշտ դուք պետք է պատասխանտակ ոչ թե ինձ, այլ ժողովրդին, այս իրավիճակում, որ հիմա ստեղծվել է, այս անվերահսկելի արժեզրկումը, որն է ձեր պատասխանը, ոնց եք դուք այնպես անելու, որ ժողովուրդը նոր տարվա շեմին չմտնի մի ահավոր թանկացումների այս հորձանուտը։ Դուք պատասխան ունեք, թե այդ ձեր պարտքը դզելու արդյունքում ստեղծվել է մի իրավիճակ, որ դուք արդեն ի վիճակի չեք կարգավորել այն ճգնաժամը, որ առաջանում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես կցանկանայի, որպեսզի մի քիչ ավելի մասնագիտական մոտեցվեր այս հարցին եւ մերկապարանոց մեղադրանքներ չեն թեմաների շուրջ, որոնց վերաբերյալ ցավոք սրտի ձեր արած վերլուծությունը բավարար հիմքեր չի տալիս։ Եվ կուզեի ասել հետեւյալը. առաջին, երբ որ հարցը դնում եք այդպես, դնում եք արդյոք լողացող փոխարժեքի հարց, թե ոչ։ Դա ֆունդամենտալ քննարկման առարկա է, արդյոք Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա լողացող փոխարժեքի քաղաքականություն։ Եթե ոչ, եւ դրան դեմ եք, ապա պետք է իմանալ, թե ինչպիսին այն քաղաքականությունը, որը դուք ուզում եք։ Եթե դուք ուզում եք կայուն արժեզրկման քաղաքականություն վարել, ինչպիսին են դրա հետևանքները, եւ արդյոք դրանից բխող ոչ միայն գնաճային ճնշումները, որոնք դուք ձեռքի հետ անտեսում եք, այլ նաև մնացած զարգացումները ինչպիսին են լինելու, եւ դրանք արդյոք մեր նման փոքր բազմատնտեսությամբ երկիրը կառավարելու է, թե ոչ, քանի նման երկիր կա, որ ունի նման տնտեսական կառուցվածք, եւ ձեր ասած դրամավարկային քաղաքականության քաղաքականության մոդելն է օգտագործում, այս բոլորը շատ հետաքրքիր խիստ մասնագիտական դեպատի առարկա են, եւ մեծ հաճույքով Կուդրինի փաստաթղթի հետ միասին ես պատրաստ եմ ձեզ հետ դա քննարկելու։ Երկրորդը, ես մեծ ուշադրությամբ ձեզ լսում եի եւ չի ընդհատում այդ թվում ժողովրդի անունից։ Հիմա երբ որ մենք խոսում ենք նրա մասին, թե ժողովրդին ինչպես ենք անելու եւ ինչ ենք անելու, ես խնդրում եմ նայել գնացի ցուցանիշներին։ Ինչպիսին են գնացի ցուցանիշները։ Գնացը 2014 թվականի բյուջեով սահմանված ցուցանիշը 4% գումարած հանած 1.5%։ Մինչև այժմ մենք ունեցել ենք 1.5%-ի գնաճ, եթե բոլոր հնարավոր թանկացումները եղած մակարդակով պայմանավորելով մենք շարունակենք, ես վստահացնում եմ ձեզ, կլինի 4%-ի շրջանակներում եւ կլինի ըստ էության նախանշված պլանավորված գնաճի չափ։ Եվ եթե ձեզ թվում է, որ հնարավոր է փոխարժեքը սահուն, ուրեմն արժեզրկել եւ դրա հետ միաժամանակ գնաճ չունենալ, դա էլ չի լինելու։ Այսինքն, պլանավորված գնաճի ցուցանիշներով
Հայաստանի Հանրապետությունում տնտեսվարող սուբյեկտների եւ քաղաքացիների համար ընդհանուր առմամբ զգայուն փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Լինում է իհարկե տարվա վերջում փոփոխություններ, սակայն եթե նայենք այն ցուցանիշները, որը մենք կառավարում ենք տարվա կտրվածքով, ես խնդրում եմ ձեզ մանրամասն նայել ազգային վիճակագրական ծառայության ցուցանիշները։ Մեհեր Շահագրդյան, առաջին խոսափող։